դրամ ենք հատկացրել, որպեսզի երկրաշարժի ցանոթեվան մնացած ընտանիքների այն ցուցակները, որտեղ կազմվել են որ թվականին 2018 թվականների այդ մարդկանց նկատմամբ պարտավորությունները կատարեն։ Դեռևս իրան ժամանակ ձևավորված ցուցակներով, բայց դրանից հետո դեռ էլի կա մարդիկ, հիմա մենք ես փուլ ավարտում ենք այն հին ցուցակներով, մարդկանց բնակարաններով ապահովենք, որից հետո պետք է նորից նայենք, թե ում նկատմամբ պետությունը ունի պարտավորություն, որպեսզի այդ պարտավորությունները կատարեն։ Հաջորդ խնդիրը, ես ուզում եմ այս հանդիպումների ժամանակ խոսենք նաև մեր արածների մասին։ Օրինակ առողջապահության ոլորտում ես հույս ունեմ, որ դուք զգացել եք այն փոփոխությունները, որ մենք արել ենք։ Ես մենք 2018 թվականից հետո առողջապահության ոլորտի ֆինանսավորումը 80%-ով ավելացել է։ Բազմաթիվ հա երկու անգամ վիրահատվել է։ Իհարկե բոլորս հիվանդանոցներից հեռուն ենք մաքսիմալ։ Ավելի ճիշտ հեռու հիվանդանոցներ, մեր մոտ բանկ այսպեսի վատ կուլտուրա կա, որ մենք հիվանդանոց գնում ենք այն ժամանակ, երբ որ արդեն էլ չենք կարող չգնանք, այն դիմանալու չի։ Բայց մոտ պետք է փոխել տրամաբանությունը, որ ժամանակ առ ժամանակ գնալ առողջության ստուգման տրամաբանությունը դնել։ Եվ գիտեք ինչ, ժողովուրդ, առաջիկա մի շատ դժվար թեմա ենք ունենալու մենք, դա առողջապահության պարտադիր ապահովագրության թեման է, բայց դա այսօր դեռ պատրաստ չեմ այդ թեմայի մասին խոսել, բայց առողջապահությունը ամենակարևոր ոլորտներից է։ Այս պահին մենք ինչ ենք արել։ Մենք 2018 թվականից հետո, երբ որ սրտի ստենտավորման ծրագիր ընդլայնել ենք, ավելի քան 4600 մարդու կյանք է փրկվել միայն այդ ծրագրով, սրտի ստենտավորման ծրագրով։ Մենք Հայաստանում ինսուլտի ստենտավորման ծրագիր ենք ներդրել։ Նախկինում, երբ որ մարդիկ ինսուլտ էին ստանում, պարտադիր որևէ մի մարմնական թերությամբ էին հիվանդանոցը դուրս գալիս։ Հիմա իհարկե կան որոշակի տեսակներ, որ դեռ հնարավոր չի բուժել, բայց այն հիմնական մեզ հայտնի տեսակները մենք գլխուղերի ստենտավորման ծրագիր ենք իրականացնում, և այդ ծրագիրը նույնպես շատ լավ գործում է։ Եվ այս ամեն ինչը իհարկե մեր առած շատ գործեր այսօր մթագնվել են։ Ես դա ընդունում եմ, մթագնվել է պատերազմի պատճառով, մթագնվել է կորոնավիրուսի պատճառով, բայց նաև ըստ էության մենք 2018 թվականին անցել էինք անդառնալիության կետը։ Այն ինչ տեղի է ունեցել վերջին 30 տարվա ընթացքում, շատ բաներ դուք տեսել եք և գիտեք, շատ բաների արդեն ես այսօր ստիպված եմ բանակցային բազմաթիվ նրբություններ բացահայտել, որովհետև ինչ եմ ստիպված բացահայտել, որովհետև նրանք, ովքեր երկար տարիներ ներսում և դրսում դավաճանական գործունեություն են ծավալել, եկել են այսօր մեզ ուզում են մեղադրել դավաճանության մեջ։ Եթե մենք դավաճան ենք, մի րոպե, այսքան ժողովուրդը ու ինչ գործ ունի, այսօր նա մեր ասածը լսի։ Այստեղ եկած ժողովուրդը փողով է եկել, թե ստիպողաբար է եկել, թե սպառնալիքով է եկել, թե ոստիկանությունով է եկել, թե եկեք ցանկացած լրագրող կարող է մտնի ժողովրդի մեջ և հարցեր տա։ Ես մարդիկ այնպիսի քաղաքագիտական վերլուծություններ կանեն, որ ձեր շատ քաղաքագետների վիճակի չեն։ Ի ձեր հավակներին, հանդիպումներին, ով կամերայով, միկրոֆոնով մոտենում է, չգինեն գլուխը որտեղ մտցնեն։ Կառուցել ենք ճանապարհներ, բայց մենք միլիոնատեր չենք դարձել, ժողովուրդ։ Դուք եկեք գնացեք, նայեք, վերջին 3 տարին
ընկերներին, մենք այնքան ճանապարհ ենք կառուցել Հայաստանի Հանրապետությունում, որքան վերջին 10 տարիներին չկառուցվել։ Դե հիմա եկեք գնանք տեսնենք։ Կարծոք մի պաշտոնյա Երրորդ Հանրապետության պատմության մեջ Կարծոք մի պաշտոնյա հատկապես 98 թվականից հետո որ ճանապարհաշինության մեջ ներգրաված է եղել եւ միլիոնատեր չի, դուք չեք գտնի այդպիսի մի պաշտոնյա։ Ինչի նախկինում տրանսպորտի ոլորտով զբաղվող նախարարը միլիարդներ ծախսեր եւ միլիոններ գոնե ջեբը չդներ, կամ ուրիշ պաշտոնյաներ։ Ես ա պատճառը, որ այս ժողովուրդը այսօր էստեղ է, որովհետեւ նրանք գիտեն, նրանց պետք չի ձեզ լսել, իմանալ, դավաճանենք մենք թե չէ, նրանց պետք է մեր աչքերի մեջ նայել ու իրանք ամեն ինչ գիտեն, ամեն ինչ գիտեն։ Եվ ես հպարտ եմ նրանով, այո, մենք պարտվել ենք եւ այս պարտության պատասխանատվությունը մերն է, բայց ժողովուրդ այդ պարտության միջով անցնելիս մենք պահպանել ենք ամենակարևորը, ձեր աչքերի մեջ նայելու իրավունքը, մենք այսօր ձեր հայացք փախնելու ոչ մի պատճառ չունենք։ Մեր ժողովուրդը շատ աղետների միջով անցել եւ ասում եմ, ինչ որ տեղի ունեցա, ոչ մի անկանխատեսելի բան չկար եւ մենք ամեն ինչ արել ենք այս աղետին պատրաստվելու համար։ Բայց հակառակորդը նրան ինչին պատրաստվում էր 30 տարի, մենք պատրաստվեցինք պատշաճ ընդամենը 2 տարի։ Մարդիկ 30 տարի փոխանակ բանակը, հենց հատկապես բանակ դարձնեին, բանակը նրանց համար առաջին հերթին քաղաքական գործիք էր, որ նրանք անընդհատ օգտագործում էին, եւ դրանով առաջին հերթին ջարդեցին բանակի ողնաշարը։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս թվականի ապրիլին էլ այն մարդիկ, ովքեր բանակը նորից ներքաշեցին քաղաքականության մեջ, այդ մարդիկ նորից ջարդեցին բանակի ողնաշարը։ Հիմա այդ մարդիկ, որոնք բանակից որևէ մեկը չի կարող ասի, մենք նրանցից երբեք չենք պահանջել, որ մեզ քաղաքական որևէ աջակցություն ցույց տան։ Հայաստանում առաջի անգամը կառավարություն ձևավորվել, որ բանակի առաջ քաղաքական խնդիրներ չի բանարել, չի դրել։ Մենք մեր սպաներին, մեր գեներալներին պատմել ենք այնքան, ինչքան հնարավոր է եղել պատմել, անկախ նրանից իմացել են, որ նրանք ում քաղաքական համախոհն են։ Բայց գիտեք, ստեղ են ասում, խոզի գլուխը դնում ես գորգի վրա, գլորվում անգնում ես ցեխի մեջ։ Եվ հիմա այն մարդը, ումի ես տվել եմ գեներալ լեյտենանտի կոչում, ումի ես տվել եմ գեներալ գնդապետի կոչում, ամբողջ պատերազմի ընթացքում մեջքին կանգնած եմ եղել, հիմա դարել է գեղերի ետնամասերում Քոչարյանի բուկլետ բաժանող, լավ էլ գտել ես կոտեղը, լավ էլ գտել ես կոտեղը։ Եվ ես, այո, ընդունում եմ այդ սխալը, ընդունում եմ այդ սխալը, որ 2018 թվականի վարչապետ դառնալով, այդ զինվորի հաց գողացող որոշ գեներալների բծակոտին տալով դուրս չեմ արել բանակի։ Հիմա նրա, բայց մեկ է ժամանակը նրանց դրեցին աստեղը, որովհետև նրանք հիմա դարել են Քոչարյանի Սերժի բուկլետ բաժանող, դա ձեր կյանքի բարձրագույն այլևս կոչումն է, որ դուք ունենաք, դուք այդ քաղաքական ետնախորշերից դուրս չեք գալու։ Բուկլետ բաժանող եղել եք, բուկլետ բաժանող էլ կմնաք, եվ այս ժողովուրդը ձեզ չի ներելու, ծախու գեներալներ չի ներելու։ Բայց այսօր մեր երկիրը ժողովրդան վտանգի առաջ է, մենք չպետքա, մենք մեր սթափությունը կորցնենք, թշնամին կանգնած է մեր սահմանի, բայց թշնամին ուզում է հունիսի 20-ին իր կամքը թելադրի մեր ընտրական տեղամասերում։ Եվ դուք դիտեք, թե նա
եւ ում ուզում ա նրան ժամանակին ինքան ա ունեցել, որ հիմա նորից ուզում ա վերդ ունենա, իրա հետ ունենա նաեւ մեր հայրենիքը, թույլ չենք տալու, թույլ չենք տալու։ Բայց մենք ասում ենք նաեւ, որ սահմանային իրադրությամբ մենք արել ենք առաջարկ եւ մենք ընդունել ենք միջազգային հանրության առաջարկը։ Սահմանային հետագա էսկալացիա թույլ չենք տալու, չպետք ա թույլ տանք։ Մենք ամեն պահի պատրաստ ենք հայելային եղանակով զորքերը ետ քաշել, հայելային ինչ նշանակում, որ իրանք էլ են հետ քաշում, մենք էլ ենք հետ քաշում։ Եմ միջազգային հովանու ներքո սկսել սահմանների սահմանագծման աշխատանքը։ Որևէ մեկը թող չվախենա դեմարկացիա եւ դելիմիտացիա բառերին։ Ամեն անկախ պետություն անխուսափելիորեն այս խնդրի հետ բախվում է։ Եվ մենք պետք է գնանք այո սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի, որովհետեւ 21-րդ դարում դա նշանակում է սեփական երկրի շուրջ անձեռնմխելի բարիսկ քաշել, եւ մենք այդ բարիսկը իրար հետ պետք է կառուցենք։ Դա հեշտ չի լինելու, ծարալնելու, դժվարանելու, բայց մենք այդ ճանապարհով պետք է գնանք։ Չվախենակ նաև կոմունիկացիաների բացումից։ Չենք վախենում։ Ով ինչ անուն ուզում ա տա, խոսքը հետևյալի մասին ա։ Էնպես ինչպես օրինակ այսօր, էնպես օրինակ ինչպես այսօր, երկաթուղին, երկաթուղին գնացքը հատում ա, հատում ա հայ վրացական սահմանը, որտեւ երկաթուղի ա, չէ գալիս։ Էնպես էլ երկաթուղին կարող է հատել հայ-ադրբեջանական սահմանը։ Եվ այդտեղ վտանգների մասին չափազանց վտանգ կա, իհարկե կա։ Իհարկե կա։ Միշտ կա վտանգը, ժամանակակից աշխարհում անվտանգ իրավիճակ չկա։ Պետք է այդ վտանգները գիտակցել, արձանագրել, ախտորոշել եւ գրագետ քայլերով կառավարել։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանում ապագա կա, կա ապագա, եւ այդ ապագայի կրողը, տերը, դիրականը դուք եք որոշելու, եւ ես մեր քաղաքական թիմը ձեր խոնարհ սառա, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորին, եւ խոնարհվում եմ բոլորի տարած, լավ եք ժողովուրդ ջան, լավ եք, շնորհակալ եմ։ Հայաստանը,
Ձեր հետևը։